շուրթերի թպվեց կաթիլն անձրևի, երանի նրը, կնքուշ կգվանք էր, ունկերը չոյեց սոսապը ծարի, նրան երանի շշունչկ դյութանք էր, հովիկը մեղմիկ մազերը թխարնեց, բաղ ձաշոյանք էր, կո ծով աչքերում մի էակ սուզվեց, երանի նրան, սիրո խայտանք էր, երկու սրտերի սիրացնոր բարից լուսինը շիկնեց, սեր ու տենչանք էր, հեռվում մի ժպիտ կատ-կատ արտասվեց, սին անրջյանք էր, սիրտը մրմնջաց, երջանիկ եղեք, աղոտք օշնանք էր. Երբ տխրությունն է ինձ հյուրը գալել, հայացքով շոյել եմ իմաստուն գիրդ, ու լույս է ջերում սփոփան գտել, թե խնդացել եմ խինդս ծիծաղիդ ելևեջներ, հոգուս թրթիրը, հետո էլ շաղոտ քնքու ժպտացել, ես խենթացել եմ բարի ժպիտիտ լույս ճառագայթից միայն ինձ ուղված, իմաստնացել եմ քո խորունք խորին մտքերում սուզված, ու ինձ գտել եմ քո վսեմաշուկ հոգում բանդարկված, ես կհեռանամ, ես կհեռանամ, չէ, ինչ հեռանալ, ավելի լավ է լինել բանդարկված լուսաշող հոգում, քան ազատ ճախրել սինանապատում։ Նստեցինք, սեր էիր շշնջում, ծարի սաղարդն էր մեղմորեն շշում, զովաշունչ հովներ վարսերս շոյում, ձերքերիդ ջերմից հոգիս էր շիջվում, շնգ-շնգան սյուքը շշու կտխլեց, իր ձեռագրով այն նոտագրեց, նուրբ ելևեջումով շրշող սաղարդին սեր խոստովանեց, թրթրում շուրթով ծառաթերթունքը քնքու շամփուրեց, և սիրաբույրով բնություն նոցվեց, սիրո օշնանքը օդում խնկարկվեց։